çıkarmak yer girvaz. Es hinç var kar dolu değiz. Hinç anik da gucir değiz. Gucur begavet ammen değiz. Es hinç zarmak yer girvaz. Es hinç var kar dolu değiz. Hinç anik da gucir değiz. Gucur begavet ammen değiz. Mata şastaren mata inin kutar taren maraf saren gamza saren ren yeren mar mar karen binel karet nakşastaren Rıza Hapaya Es hinç var kar dolu değiz. Hinç anik da gucir değiz. Gucur begavet ammen değiz. Es hinç zarmak yer girvağız. Es hinç var kar dolu değiz. Hinç anik da gucir değiz. Gucur begavet ammen değiz. Mert onu değ, hoğu ota. Hinç u onik loh kez mata. Արքելի Թոթխանի գողի հասարակություն Սիրելի ջավակցիներ Հաճար Դրսից եկած բարեկամներ Ինչպես բոլորիս հայտնի է այսօր այս պահին տեղի ունենում Թոթխան գյուղում այս մեր հրաշալի հանգստի գոտում մադաղի արարողություն Տոնագանյան Բաղդասարի կողմից, որը նվիրված է այս հիասքանչ հուշակույի բացման արարողության կապակցությամբ։ Ես չեմ ուզում ձեր ժամանակը չարաշահել, մի քանի խոսքով կներկայացնեմ հիմնական պատճառները։ 2020 թվականին Ողբերգական մահով Մոսկվա քաղաքում վախճանվեց երիտասարդ հասակում Բաղդասարի երկրորդ որդին, մեր սիրելի Աղվանը։ Աղվանի մահվան կապակցությամբ մեր գյուղի երիտասարդները հիմնեցին այս հանգստի գոտին։ Սարքեցին ես բիսերկան նրա հիշատակի համար։ 2021 թվականին կյանքից հեռացավ նրա եղբայրը Սանասարը։ Եվ 1929 թվականին նույնիսկ Մոսկվա քաղաքում
Հանգարցամա եղավ նրա ավակ եղբայրը, իմ ընկերը Հովհանես Տոնագանյանը։ Այս կապակցությամբ ներսիրելի Բաղդասարը Ուշա աղջիկ դարուցեց այստեղ, որպեսզի այս հանգստի պոտին, թե անցորդ, թե ճանապարհորդ, թե հյուր, թե հովիվ, թե հանդի աշխատող ասեն իրենց ծարավը հագեցնեն և որդնեն գնան իրենց գործը։ Բաղդասարը առանձին շնորհակալություն է հայտնում Խոտխան գյուղի հասարակությանը, հասարակությանը այս հանգստին գոտին համար հատկացված հողամասի համար։ Բոլորիս շնորհակալություն, որ տվել եք ձեր համաձայնությունը այս գոտին կառուցելու համար։ Եվ ես խմում եմ մագաղի գենացը, թող մագաղ են թունելինի, Բաղդասարս ինչ նպատակով կտրել է մագաղը, թող ինչ իր ծանգությունմի, թող ասխալուս է կատարի, մագաղի գենացը, խնդրեմ ենք վերցերեք խմեք մագաղի գենացը, թող որտնվի մագաղը, աստու կողմից։ Երկու բարով կարել է ես քնթրեմ Եսա միանալով, Մեթյա ջան, եսա միանալով, եսա գիտեմ քմին մեր աղվան աղբորը գենացը, աղվանը մեր համայքում ամենա հայրենասեր, ամենա լավ ընդազակին է մեկը։ Իմքը չկա այսօր, բայց իրեն անունը, իրեն ճանաչողները սրտում մինում, իրեն էտ մեկտեղ, իրեն բաբային և հոպարին, գենացը մադաղներս անդունելի մենա, անդեզի շնորհակալություն։ Հայքելի ժողովուր, դուք ինչ-որ ցանկացաք գյուղացիներ, թոտխամցիներ, ես կցանկանամ դուք նվիրատրվություն տվեք այս հողը աղվանիս համար, աղվանիս համար, ես ցանկանամ գյուղացիներ շնորհակալություն հայտնել, որ այսպես կազմակերպված կառույցներ այսպես կազմակերպված տեղ հատկացին։ Այս տեղը մեր ժողովրդին հանգստյան համար կոտի է։ Շնորհակալություն մադամ ներսը ընդունել է։ Իսի մեր գրուպ այն նկար է մետան։ Սարասարի աղվանի բարշատակի գենացվեց, կտրում է մեկ ուն ոպելերության հարկենք նրանց կալիկ մարդիկը կտրում է դսկեսեք, բարշատակը ոտենք աս մեկ ոտենք բիշատակի գենաց է ոտքի գայնեցեք։ Հոլովին հանգստյուն, նրանց մեզած հարազատներին հանգերություն, հանորություն, հանորություն, ուսաճան, հանգերություն, հանորություն, հանորություն, որուստը շատ ծաների, միշտ է շատ ծաների, այս գյանքը շանաչապվում, երդի հանգերադար միշտ է ախտահարին, նրանց բարգ շատակ գենացել, և նրանց համադանքյան մեր բոլոր անցյալների, մեր անմեր զոհերի, մեր
զինվորների բարի շատագի գնաց Ես դեռ ճավաղ եմ, И Анжела, кнопочки на. Би Анжела, майвики генац. Луся из генаца. Луся же по генаца. Ապերադանես Միշտ ճանաչում եմ շատ ցաների Փոքրուց շատ ցաների եւ անդառնալի Ամենում եք քես ապերտուն փաչարապ չեմ Կյանքը շարունակվում է ունես բալիկներ քորտիկներ Պետք է նրանց երջանկացնես Իմի ամառանստի դեղը պիտի դու դալիկություն անես, համ կովանիս դեղը պիտի դու հայրիկություն և հայրիկություն անես, կյանքն է, պես կյանքը չէ չարնագես, թող են ասկան, համպերություն առաջուն հաճով, կանց։ Ընդրելենք, միլիլացենք, սաղենիք, լավենիք, ինչ խոր ես ար։ Ես հատ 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 հատ
Bir çavak kaşkari genası. Bir çavak kaşkari. Geresik hangi günler oluyor? Yer ahaysın mı geresik hangi gün sterzetsin mi? Tot hangi günü? Yeri dasarsın, asara bütünü, donaganyan bak dasarı. Yes, mek mek. Televizora ban gelin kim alın? Mek, bir dakika. Nere, nere? Cavakki güverin. Dur, dur. Boldek kaçın. Bozun, boldek ye geresin, vera karusun. Sigar ele, sen istedin an. Boldek nur, maduren karusun. Şadura hanume, taşat koveli. Sanganume, mev cavakki, jogorti, arokçun, haçubutun. Selmi abandu. Tok et lav gözele bari gözükün tokmiş çağınağa kandini. Bir cavakti genası, bir cavakti asarırken genası. Sevgi nasıl? Sevgi nasıl? Lan bari.
Ոս կամի կոմի սոտ մատկենդար է շանանականություն հայտնի։ Թոտ կամի ձախոր գիտատո բապքեր հայտնի։ Բապքերնի մի դաստի։ Հետո չայլ մի մեն մա չայլ ու սամբյան։ Չայլ մի դաստի։ Որքի թոթղամի ճայլն է ուրան մերրիմ, որ ունի ճայլ, իրար բադերսկային է, լավելի, ուրդեք ուրդես միլերդուրից, ուրդես հինք միլերդուրից, մարդը մարդ կմնա, ադ հինք միլերդտակ ու բոլի դուրակ ու բոլիս, թողը հոտ մնակը, հետուս ճատը, թեզի մերիմ, լավելի, ճայլիք, ճայլիք, ճայլ մնակ, Եսեզի մերիմ, այդ անգլավալի, սաղլի բորոզի, այսի խմենք է բիտտուն, թոմարի որ, սեկի, հող եգավ կնաց, դոջա դիեմ խմենք, չրտասկով, Ամրի զանուշ խմես։ Եվ ախոր գնացը։ Մանքի է։ Եվ ոտ ախեր ձուրը կանե թոքլ էին դիրը։ Եր մենք էր մենք գորշում։ Եր ուգերին գնացը։ Եր ոտ ախեր ձուրը լավան չի են։ Չի հասկնատ կնեքը, բայց դե ինչ տարբերություն։ Մի աղբարանդեր է մեկ ինստեր կդորում ուրեք, մի ենց մայլա։ Երկու մայլա է, գորխնու թոտխան։ Սաղ ժողորդին աշկին առաջը, գորխնությումը, ես իմ ինչ կթան։ Ես Ուղախ պարեք, երան պարի ուղախ։ Անուշ։ Հատիսանդին աշարջան։ Անուշ հարամայիս։ Հեր գիրան։ Երբ ու գերիտ կայելում ու մնասած սատ կավախքով կայելում։ Հանուշ։ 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 Ուրախությունն է իրար է, ասված չէ, կնդակությունը կնդակությունը։
gena irar kishkimer. Yeve kartu. Karperutun chitelin, mir tanon dere chitelin, menk aynkan blenan kor menk achtelin karperutun. Լավ լենան, ցավից ենած։ Այսօր աշտի եմ նստած եք։ Մի կտոր հաց ենք։ Իսում մեր հարազանների, ընկերների, հավակյուսացիների, աշխարհի խաղաղության շնորհիվ։ Ներգամ պահին աշխարհի խաղաղությունը շատ ծանր վիճակի մեջ է, շատ ծանր։ Ուժերների և թույլերի մեջ կրիվ է գնում։ Ուժերի որ միշտ էլ թույլն է մեղավոր։ Եվ այդ պատճառը մեր Արցախը դուրս գալ։ Մեր Արցախցիների գենացը, մեր Արցախցիների համբերության գենացը։ Ներգաբահին մեր հայ ազգի մեջ շատ կան լավ մարդիկ, բարերարներ, օգնում են ամեն ինչով, թե սնունդով, թե օժանդակում են բնակարանով, ամեն ինչով։ Սանգանում են փող աշխարհին խաղաղություն լինի, ամեն խոչընդոտ, ամեն հարցուզմի էլի էլ վիճակում մեր Արցախն է շահելու, մեր Հայաստանն է շահելու, որովհետև մենք փոքր ազգ ենք, ծրված ամբողջ աշխարհում։ 20 միլիոնը հայ ենք, հետ կխելու։ Հա դե ծրված ենք։ Ես սողագրվում։ Ներդը ճարքելը հեշտ է, բայց ծախավելը ճարքելը շատ դժվար է։ Ցանկանում եմ համախմբություն, աշխարհի խաղաղություն։ Ներ հայ ազգին համախմբություն։ Դու մենք առաջ ծախավել էինք, մի դարձանք աշխարհի խաղաղություն։ Ավելին դժվար է։ Այսօր այս ամբերի չկազմակերպել են, կլխավորը մատավ է, մատավի հիմնական նպատակը այսօր
Kuşeli Vasili, ես ցանկանում եմ դու ցանկա։ Տոնականյանների օջախում փող բադաղը լինի ուրախարիտով։ Ծնունդներ լինեն, գնունդներ լինեն, հարսանիքներ լինի։ Բադաղ գտրեմ միայն ուրախության լավարի, տերոս լավը բադաղների համար։ Բադաղը Musiacan. Lala. Anan. Sergen Anan. Musiacan pasta donak mı? Babırlı. Arvatçı harcı dur donak anyanı. Bıdan çatma inan çazgı. Donak anan ben gene durun. Abi. Bu bir insan kandı. Çiğ ocakları kandı. Burak haritliyorum. Ajak nereye top varsa kaçtık. Burak da badaya uygun var. Donakanyanları genası, Donakanyanları ocakı genası. Kendilerin çeşit o ya. Benim Kristof'u. Lori sana nadık genası. Lütfen de var. Abris. Aşak çapodesini Donakanyan'ın genası. Hadi gönlüm. Gel başlayacak. Ne sonu? Kıbrıs'ın donakaynayı kinatı. Hayır. Asla havanı. Yes. Yes. Dostu mutlaka geçecek. Ben bu sekoz mantuğum diyeceğim. Nasıl? Aray. Aray. Takav orada sağ sağ donakaynayı kinatı. Buradan çekilir. Kocan mı? Sağ geldin. Şeye genel taraf yarar. Verdim gençlerim. Tabi ekberim de sağ ol. Sağ ol. Sağ ol. Musa. Musa. Bir dolar anayanların genel. Biraz artı genel silahım. Ձեր դոնականյանների գնացը մայրիկ ջան։ Ժողովուրդ ջան, իշխատով քնեցիք դոնականյանների գնացը։ Նույնպես ես ցանկանում եմ լուբոյ ազգին գնացը, այստեղ նստող լուբոյ ազգին գնացը։ Դու կուզեցիք մի ազգին լավն ու բարին։ Մենք ես կցանկանամ այս բոլոր նստողների ազգին լավն ու բարին։ Ես մասնակցեմ ձեր տներում ուրախության ծնունդ հարսանիքի համար։ Ձեր երեխաների գնացը, ձեր երեխաների գնացը,
ինամին ցանկանում եմ ձեզ լավ ու բարի ամենագեղեցիկ աշխարհը բոլորի Ah, gamam da. Sağ ol.